Չափահաս մարդ մը, որ այդ տեսակ արգադելի վերաբերմունք ունի ջութակի նման ազնվագույն գործիքի նկատմամբ, ես այդ տեսակ մարդու հետ ճամփա չեմ գնալ. Բարև ձեզ, պարոն Մանարյան, շնորհակալ եմ ձեր հարազա Տագուլիս թատրոնում ընդունելու համար. Նախորդ տարի դուք նշում էիք ձեր 90-ամյակը, սովորաբար տարեդարձների ժամանակ մարդիկ ամփոփումներ են կատարում. Եթե փորձեք ձեր իսկ կյանքին նայել կողմնակի աչքով, ինչ կարող եք ասել? Ի վերջո հիշում եք այն պատանին, որ 22 տարեկանում Պարսկաստանից եկավ Հայաստան? Հիշում եմ իհարկե, երիտասարդ էր և արդեն Պարսկաստանում որոշակի ճանապարհ անցած մեկն էր. Մի քիչ շուտ եմ մտել այդ կարգի հարաբերությունների մեջ, մարդկային հարաբերությունների մեջ. Եվ այստեղ իհարկե հայրենիքում, գիտես, հետարքիր բան էր, պարսիկները մեզ շատ լավ էին վերաբերվում, շատ լավ. Հարազատ, ամեն ինչով, որևէ բանի նեղություն չենք քաշել հայերը Պարսկաստանում։ Նե իհարկե սովորական միջադեպեր միշտ լինում են, դա շատ հասկանալի բան։ Բայց մի բան կար միայն, որ երկիրը իրենցն էր, այդ իրենց երկիրն է, մեզ շատ լավ ընդունում են, հյուրընկալում են, համբերատար են, ներողամիտ են մեր նկատմամբ, երբեմն եթե ինչ-որ չափը անցնում էինք որևէ հարցում, միշտ ներողամիտ էին, բայց բոլոր դեպքերում երկիրը իրենցն էր, իսկ դու ուզում ես քոնը ունենալ, սա հիմնական դրդապատճառն էր էլի։ Մենք 11 հոգի էինք, որ եկանք այնտեղից, Պարսկաստանից եկանք, և 11-ն էլ իրենց հետ կթողեցին մեր մշակույթի ասպարիսում։ Լավ, անցան տարիներ, հիմա եթե փորձում եք հետ նայել, ինչ կարող եք ասել? Անկեղծ ասած, այդ սովորությունը ես ընդհանրապես չունեմ, ետ նայելը այն սահմաններում, որ ասենք թե հիշեմ ինչ-որ դեպք, ինչ-որ բան, բայց որ հետ նայեմ, որպեսզի այնտեղից եզրակացություններ անեմ, չկա այդ տեսակ բանի ձեռքը։ Ինձ տրված առաջ նայել, առաջ եմ նայում, գնում եմ, ունեմ սկզբունքներ, այդ սկզբունքներով, որ հանկարծ չլինի, թե ինչ-որ համակեցության չափանիշները խառնեմ իրար և ինչ-որ ոչ հաճելի բան ստացվի դրան, այդպեսի բանից զգուշանում եմ, այդքան, ոչ ավելին։ Մնացածը ամեն ինչ անում եմ այնպես, ինչպես հասարակության անդամը պետք է անի։ Պարոն Մանարյան, դուք միշտ աչքի եք ընկել որպես մտահոգ քաղաքացի, սա առաջին հերթին արել եք որպես մտավորական, որովհետև մարդիկ ձեր խոսքին հավատում և վստահում են, այսինքն որոշակի պատասխանատվության զգացում եք ունեցել, թե ուղղակի Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի։ Այդ իմիջիալուց իմ կարծիքով երկուսն էլ նույն բանն է, այն ինչ որ դու ասեցիր, մեկը մյուսին հակադրելու համար, այսպես, չէ, հակադրություն չկա, դա երկուսն էլ նույն բանն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իր հանրապետության հարցերով մտահոգ լինի, պետք է աշխատի այդ հարցերը լուծել, պետք է աշխատի օգտակար լինել այդ բոլորանը, և քո կողքին կանգնած մարդկանց համար պիտի օգտակար լինես։ Եթե ես ուզում եմ, որ իմ կողքին կանգնած մարդուն կարող եմ ինչ-որ բանով պիտանի լինել և ինչ-որ բանում ես առավելություն ունեմ նրա նկատմամբ, այդ առավելությունը ոչ թե պիտի շահագործեմ ինձ հաճելի ձևով, այլ ընդհակառակ այդ առավելությունը պետք է ես օգտագործեմ նրան պիտանի լինելու առումով։ Երվանդ Մանարյանը հանգիստ, սուսուփուս, գլուխը կախ, անընդհատ իր գործերով զբաղված, նա մի քանի տարի առաջ, իսկ հայրս թութութու էին երկարակյաց մարդկանցիցը, որը ոչ թե պարզապես ապրում է, ինձ սխալ չհասկանան մարդիկ, նա անընդհատ գործի մեջ է, նա մի քանի տարի առաջ յուրացրեց համակարգիչը։ Մեզ չգիտեմ ինչու, թվում էր, որ պիտի որ նրան դժվար լինի, բացարձակ ոչ մի դժվարություն, ինքը հիմա համակարգչով աշխատում է։ Երվանդ Մանարյանը միշտ զբաղված է գործով, մտքերը, ես հիշում եմ փոքր էի, քայլում էինք ասենք փողոցով, ասում էի, պապ, որևէ բան, մի երեք անգամ կարող ասի, պապ, հայրս ոնց որ միանգամից ռեակցիա չէր տալիս, հետո շուտ, հա, որովհետև ես գիտեմ, որ ինքը մտքերով տարված է,
Ինքը անընդհատ իր աշխարհում է։ Հիմա մեծացել եմ, բայց ես էլ եմ այդպեսին, դա երբ ինձ ժառանգական է, բայց ի տարբերություն իրեն ես մի քիչ ավելի ուրեմն ինչ ասեմ, անհանդուրժող, երբեմն բռնկվող բնավորություն ունեմ, ես հիմա շատ եմ աշխատում իմ վրա, որ կարողանամ ինձ ավելի զսպայել, իսկ նա այդպեսին չի, նա բոլորին կարողանում է լսել, դա շատ կարևոր բան է, նա կարողանում է մարդկանց լսել, իհարկե կան նաև բաներ, որոնք նա չի ընդունում, և դա չի ընդունում մեկ էլ միշտ, ու միանգամից այն գլխից կանխում է որևէ թեմա, որը ինքը գտնում է, որ ուրեմն արժանի չի ուշադրության։ Օրինակ, եթե որևէ մեկը մի քիչ քեֆը լավ սկսում նրա հետ երկար բարակ խոսել ինչ-որ, հայրս պարզապես կխնդրի վերջացնենք։ Խմած մարդու հետ նա երբեք, ասենք, խոսակցություն չի վարի։ Եթե որևէ մեկը հանկարծ զազրախոսեց, հատկապես հայերի, հայրենիքի հասցեին, այսպես խորհուրդ եմ տալիս, դա պարզապես չանել Երևանի մանրանի մոտ, որովհետև նա սրսափելի անհանդուրժող է այդ հարցերում, ես գտնում եմ, որ նա իրավացի է։ Իմ հայրը, երբ որ դեռ շատ փոքր էի, ասմերեն ինչ-որ մինչև հիմա ասում է, ինքը այն գլխից ինձ միշտ ասել է, ինչ ուզում ես եղի, նախ և առաջ, դու ինձ համար Հայաստանի քաղաքացի ես, հետո դրանից հետո մնացած բոլոր բաները։ Այսինքն, մարդ նախ և առաջ պիտի քաղաքացի լինի, զգա, որ ինքը այս երկրի տերն է, իր մասով, բայց պատասխանատվության զգացում ունենա, և նա երբեք չի անդուրժել, ծանոթ, ազգական, բարեկամ, այդ կարգի փոխհարաբերություններ էն իմաստով, որ դրանք երբեք չպիտի խանգարեն ընդհանուր գործին, թե չէ այնպես ինքը շատ հոգատար ծնող է և օրինակելի հայր։ Ես շատ լավ աշխատում էի և ասպարեզում, կինոյի ասպարեզում, թատրոնի ասպարեզում, միշտ երբեք նեղված չեմ եղել, բայց հետո տեսա, որ ճիշտը, ասենք, այս թատրոնը ստեղծել են։ Այստեղ գալիս են երեխաներ, դες ինչ դահլիճ է, այս դահլիճի կեսը ծնողներն են նստում, մյուս կեսը երեխաները, այսինքն այստեղ մի 40 երեխա ոչ ավելին կարող են նստել և տիկնիկների աշխատանքին հետևել։ Մենք հաճախ ենք հանդիպել, որ երեխան պահանջել է այստեղ գալ, ծնողին պահանջել, մի անգամ եկել են, տեսել են, հետո գնան ուրիշ թատրոն, ուրիշ թատրոն չի ուզում գնալ, գալիս է այստեղ, որտեղ այստեղ եթե հարց է տալիս այն տիկնիկին, նրանից պատասխան է ստանում, սա պարտադիր բան է մեզանում, մեր դերասանների համար սա ինչ-որ հատուկ, այսպես ասած, աշխատանքի ձև է, որի մեջ նրանք արդեն թրծված են և կարողանում են երեխաների հետ փոխադարձ կապի մեջ հայտնվել։ Տեսեք, ժողովրդի հիմնական նրան գիտի որպես դերասան, իհարկե դրա մեջ մեծ ճշմարտություն կա, ինչպեսի որ քեզ ընդունում են, այն էլ էս քո ժողովրդի աչքին, բայց հայրս ռեժիսորականն է ավարտել, նա այսպես ասած դիպլոմով ռեժիսորը, իսկ իրականում իր ամբողջ կյանքը նվիրել է մանուկներին, երեխաներին, երբ որ Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնի ղեկավարներ, և հետո որոշ մարդկանց հետ լեզու չգտավ և թողեց դուրս եկավ, դրանից հետո բավական երկար ուրեմն շրջաններում աշխատեց և ի վերջո հիմնեց Ակուլիս թատրոնը, որտեղ արդեն մեր երեխաներն են աշխատում, իմ երեխան, քրոջս երեխան, քրոջս տղան, բոլորս զինվորագրված ենք այդ գործին Երևան Մանարյանի թեթև ձեռքով և մեզ ուրիշ կերպ կարելի ասել չենք էլ պատկերացնում։ Մենք կոլեկտիվում նրան նույնիսկ պապի ենք ասում, դա մեր մեջ, չգիտեմ, գիտեք, ոչ թե մեզ ինչ-որ մեկը ասել, այլ ինքը վերաբերվում է մեզ իր երեխաների նման, իր թոռների նման, ամեն ինչ բոլորիս համար անում է հավասար, ոչ մեկ, գիտեք, այս տեսակ մի բան կա կոլեկտիվներում ընդհանրապես առհասարակ, գոյություն ունեն մի քիչ ավելի սիրված կերպարներ, որ ղեկավարի կողմից սիրված են, և գոյություն ունեն, հա, այդ ամեն ինչը մեր մոտ չկա, այդ ամեն ինչը կոտրված է, դրա համար բոլորը իրան պապի են ասում, բոլորին ինքը վերաբերվում է ոնց որ իր երեխաներին, թոռներին, բոլորի համար հավասարաչափ պատրաստ է աջակցել, անել, տենց խնդիր չի եղել, դեռ այսքան տարի է ես թատրոնում եմ, հա, մի օր տենց խնդիր չի եղել, որ մենք, և առհասարակ մենակ թատրոնի կոլեկտիվից չէ, դրսից երիտասարդ է եկել մեզ մոտ, ինստիտուտից, մանկավարժականից, թատերականից, եկել, պապի մոտ չէ բառը չկա։
ինքը առհասարակ մեզ սովորեցրել է ճանաչել իրական հեքիաթային այն աշխարհը, որը մենք մատուցում ենք տիկնիկային արվեստի միջոցով։ Եվ տիկնիկային թատրոնը ակնհայտ միշտ կապված է եղել այն հանդիսատեսի հետ, որոնք ավելի փոքր են փոքրների հետ։ Անկախ մեզանից մենք տիկնիկի եւ այդ արվեստի, այդ մանրուքների, այդ գաղտնիքների շնորհիվ մենք կարողանում ենք լեզու գտնել այն երեխաների հետ։ Մենք հատուկ չենք մտածել, որ մենք եկել ենք ու մենք պետք է սովորենք այդ երեխաների հետ շփվել, այլ վարպետի շնորհիվ, թատրոնի այդ տեսակի տեխնիկային արվեստի շնորհիվ, կամա թե ակամա չզգալով փորձում ես լեզու գտնում, ներկայացնում ես հեքիաթ եւ հավատացնում ես երեխաներին, որ տեխնիկը իրական է։ Թատրոնը անտեսված չի, բայց երբ որ դու թատրոնից ուզում ես ինչ-որ ավելին բանը ստանալ, իսկ նա դժվարանում է քեզ այդ տալ, քեզ թվում է, որ նա քեզ անտեսել է, այդպես չի։ Թատրոնը թելադրող է, թատրոնը ինքը թելադրող է, թատրոնը ուզվոր չի, որ գնա մշակույթի նախարարության սենյակները մտնի, ինչ-որ բան պահանջի նրանցից։ Թատրոնը կա, թատրոնը ներկայացումը դնում է, գալիս են, այստեղ նայում են, ինչ որ հարցեր է դնում, ես այդ հարցերի պատասխանատուն եմ։ Ինձ ոչ ոք չի թելադրում, որ դու քո հանդիսատեսին այսինչ հարցը տուր, որ այնինչ պատասխանը ստանաս, այդպես չի։ Ինչ որ իմ խիղճը ինձ ասում է, ես այդ խնդիրը նետում եմ դահլիճ եւ երեխաներից պատասխան եմ ակնկալում, եւ երեխաները պատասխանում են։ Թատրոնի նկատմամբ ընդհանրապես մեր մոտեցումը թատրոնի նկատմամբ մի քիչ փոխված է, թատրոնը շատ ավելի ազատ երևույթ է, քան մեզ թվում է։ Թեև մեր հանդիսատես ասացը երեխաներ են, փոքր երեխաներ, բայց նրանց կամքից բարձր մեզ համար ոչինչ գոյություն չունի, մենք պետք է նրան բավարարենք, իսկ նրանց բավարարելը մի քիչ ավելի բարդ է, քան մեծահասակին բավարարելը։ Մեծահասակը պարզապես հարցեր ունի, որի պատասխանն է պահանջում, իսկ երեխան հարցեր չունի, նա պարզապես աշխարհը այդպես է տեսնում, եւ դու պիտի կարողանաս նրան այդ աշխարհի բոլոր կողմերը լուսավոր ձևով ցույց տաս, որպեսզի նա ճիշտ ընտրություն կատարի։ Փորձենք նաեւ մի փոքր լավատես լինել, ի՞նչն է ձեզ այսօր ուրախացնում, ի՞նչն է ձեզ հավատ ներշնչում վաղվա օրվա համար։ Վաղը լավ օր ունենալու համար պիտի լավ քաղաքացի ունենաս, այդ լավ քաղաքացին էստեղ պիտի դասերակվի, էստեղից պիտի սկսի։ Սա է, ուրիշ գաղտնիքներ չկան, այնպես բաներ չկա, որ ինչ-որ մեկը մի բան գիտի, ես չգիտեմ, գնամ տեսնեմ նա ինչ ասում, ես հիմանա։ Չէ, ինչպես ծնողը, եթե նա ուզում է հանգիստ լավ ընտանիք ունենալ, պիտի երեխաներին լավ դասերակի, վատը դասերակում, վատ ընտանիք է ստացվում եւ ինքն էլ գլխացավանքի մեջ է ընկնում, ես նույն բանն է, սա մի մեծ ընտանիք է, այս հասարակություն ասածը մեծ ընտանիք է, որի բոլոր հարցերին դու պարտավոր ես ճիշտ ազնիվ պատասխան տալ։ Իսկ այսօր մենք ունենք լավ քաղաքացի, մի կողմ դնենք երեխաներին։ Այո, լավ քաղաքացիներ ունենք, մի կասկածեք։ Գիտեք, այդ լավ քաղաքացիները ընդհանրապես երբեմն նրանք դրսևորվելու շատ մեզ համար ոչ շատ ընդունելի ձևեր են գտնում։ Միտինգներ, չգիտեմ, հանրահավաքներ եւ այլն, դա նորմալ բան է, այդտեղ ոչինչ արտառոց, ոչինչ չկա։ Մարդը խնդիրներ ունի, դուրս է գալիս տեսնի, իր նման ուրիշ մտածողներ էլ կան, երբ որ տեսնում է, որ իր նման մտածողները շատ են, ասում է, դե ու եթե մենք շատ ենք, ուրեմն մեր հարցերը դնենք եւ պատասխան պահանջենք։ Շատ սովորական, շատ նորմալ ընթացք է սա։ Իդեպ այդ հանրահավաքներին ժամանակին դուք էլ եք մասնակցում։ Այո, հոգնեցի։ Հիմա չեմ մասնակցում, ճիշտ ասած, հոգնում եմ այլևս, բայց շատ ակտիվ մասնակից եմ եղել, եւ ինձ թվում է, որ դեռ եթե եղանակները լավ լինեն առողջությունների, դեռ էլի կգնամ, կմասնակցեմ։ Այսինքն այդ ըմբոստ տեսակը միևնույնն է կա։ Գիտես, ըմբոստ չասենք, մեր ունեցած պատկերացումների համեմատությամբ ենք ասում ըմբոստ, ըմբոստություն չկա այդտեղ, պահանջատիրություն կա, ըստ որում պահանջում ես նախ եւ առաջ ինքդ քեզանից, դու քաղաքացի ես, դու պետք է կարողանաս քո շուրջ կանգնած մարդկանց
բավարարել նրանց բոլոր պահանջները, որին դու ունակ ես բավարարել, ուրեմն պիտի անես, պարտավոր ես անելու, ապա միայն սպառող լինեմ, հա, չէ, դա սխալ բան է, միայն սպառող լինելը շատ սխալ բան է, այ այս տարբերությունը որ դնում ես, որ ես միայն սպառող չեմ, ես նաև առաջարկող եմ, ես նաև ճանապարհ փնտրող եմ, ճանապարհ առաջարկող եմ, այ այդ ժամանակ ամեն ինչ ավելի լավ է լինում հասարակության մեջ։ Շատ լավ, բայց որտեղ պահանջ, այդտեղ պայքար։ Իսկ դուք մեկ անգամ ասել եք, որ հիմա անշնորհք մարդկանց պակաս չկա, նրանց դեմ դժվար է պայքարել։ Հիմա ես հո տարիքի խնդիր է, տանն եմ, նստած եմ, ինձ համար ընկերները զանգ են տալիս, պատասխանում ենք, բայց ես ոչնչով չեմ փոխվել իմ հասարակության նկատմամբ, ես նույն մարդն եմ, պարզապես տարիքն է ինձ ստիպում մի քիչ ավելի հանգիստ լինել, մանավանդ երբ որ զգում ես, որ ժամանակին ինչ-որ բան արել ես և դրա պատասխանը ստանում ես, արդեն կա փողոցում երիտասարդներ, որոնք իրենց երկրի տերն են, մի ժամանակ այդպես չէր, մի ժամանակ մտածում են, որ երկրի տերը սովետական իշխանությունն է, նրանք ինչ-որ կասեն, դու էլ ինպես կանես, այդ դա փոխելը հասցնել են վիճակին, որ մարդ յուրաքանչյուր քաղաքացի զգա, որ ինքն է իր երկրի տերը, դա բավականին ծանր դժվար ընթացք էր, որը Փառք Աստծո հաղթահարվեց։ Եթե ես իմ շրջապատի հարցերով չզբաղվեմ, նա էլ իմ հարցերով չի զբաղվի, ես կմնամ մենակ և մեծ դժվարություններ կունենամ, փոխադարձ հասարակության անդամ լինելը այդքան հեշտ բան չի, իսկ դա դասերակության խնդիր է, որը մենք նոր ենք սկսել, փաստորեն, նոր ենք սկսել, որտև խորհրդային միությունը շատ բան տվեց իր քաղաքացիներին, շատ բան տվեց, բայց նաև մի վատ սովորույթ արմատավորեց նրանց մոտ, ասես, դուք մի խառնվեք որոշ հարցերի, այդ հարցերը մենք կանի, դուք պարզապես որպես քաղաքացի եղեք լավ սպառողներ, այնինչ ես միայն սպառող չեմ, ես նաև պետք է ստեղծող լինեմ։ Կոստյումն է, որ պետք է գեղեցկացնի քեզ, հրամայեք Մուրադ եղբայր, հայտնի և սիրված ֆիլմից թևավոր դարձած խոսքեր, դրանք օգտագործում էին մեր ծնողները, կարծում եմ, որ իմ սերնդակիցներից շատերը նույնպես ծանոթ են այդ խոսքերին, ի՞նչ է փոխվել այն տարիներից, դուք փոխվել եք արդյոք, և ի վերջո ի՞նչն եք կարոտում։ Դե գիտեմ, մարդուն թվում է, որ ինքը ընդհանրապես չի փոխվում, հավանաբար փոխվել եմ, գուցե նույնիսկ շատ եմ փոխվել, դա ինձ շրջապատողները կիմանան, ես այն սկզբունքները, ինչ որ ունեի, այդ սկզբունքների վրա ամուր կանգնած մարդ եմ, պետք է օգտակար լինել հանդիսատեսին, պետք է լավ աշխարհ ստեղծել, որպեսզի այդ լավ աշխարհի մեջ իմ թոռները, իմ ծոռները ավելի հանգիստ ապրեն։ Անկեղծ ասած, ես այդ հարցերին ընդհանրապես չեմ անդրադառնում, չեմ ուզում, կարոտելու համար պիտի ետ նայես, ետ նայելու սովորություն չունեմ, ինչ որ արել եմ, արել եմ, ինքս իմ խղճի, ոնց որ ասում են, խղճիս դավտարումը գրված է, այնտեղ ես նստում եմ, գիշերը քնելուց առաջ մի 5 րոպե մտածիր օրդ ինչպես է անցել, ինչն ես ճիշտ արել, ինչն ես սխալ արել, եթե գտնում ես ինչ որ մի բան սխալ ես արել, հաջորդ օրը այդ սխալը մի կրկներ, վերջաց, ուրիշ բան պետք չի։ Այսինքն ապրում եք ներկայով և նայում ապագային։ Այո, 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 ներկան կա, ներկան քեզ համար լավ հիմք է, որի վրա ամրապես կանգնես և ձգտես դեպի առաջ։ Շնորհակալ եմ, պարոն Մանարյան, ձեր անցյալին միասին հետադարձ հայացք գցելու համար։ Շնորհակալ եմ ես էլ։